Կոտայքի մարզի Ալափարծ գյուղի բնակիչները սպասում են նոր տրանսպորտային միջոցին, իհարկե թարմացված և բարձրացված փոխադրավարձով։ Մեկ ամսից ավելի է, ինչ այս մարզում տրանսպորտի սակագներն աճել են։ 100 դրամ էր Չարենցավան Ալափարծը, հիմա դարել է այդ 6 կիլոմետրը դարել է 200 դրամ։ Ալափարծից Երևան հասնելը օրը թանկացել է գնալ գալով 500 դրամ, եթե 22 օր գնում գալիս ես, օրինակ Ալափարծից կազմում է պլյուս 11000 դրամ։ Արդեն կայացած մրցույթի արդյունքներով Կոտայքի մարզում ուղևորը փոխադրումն ապահովելու է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող մուլտիտրանսպորտ ընկերությունը։ Այն սպասարկելու է 35 երթուղի, 131 փաստացի և 19 պահուստային շարժակազմով, որոնց շարքում գազ և յութոնգ մակնիշի տրանսպորտային միջոցներ են 2021-ի և 2022-ի արտադրության։ Նախքան մուլտիտրանսպորտին այդ ցանցը հանձնելը, Կոտայքում ուղևորո փոխադրումն իրականացնում էին տարբեր ընկերություններ առավել ցածր փոխադրավարձով և մաշված շարժակազմով։ Նախկինում Չարենցավանից Երևան և հակառակ ուղությամբ մարդիկ ուղևորվում էին 350 դրամով, ներկայում 500։ Հրազդանից Երևան երթուղին նախկին 500-ից դարձել է 700 դրամ, 600-ից էլ 700 է դարձել Ծաղկաձոր Երևանը, Աբովյան Երևանը 200-ից դարձել է 300 դրամ։ Մուլտիտրանսպորտը ստեղծվել է 2021-ի սեպտեմբերին և միանգամից մասնակցել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության մրցույթին ու հաղթել։ Իսկ 2021-ի նոյեմբերին նախարարությունը հաստատել է արդյունքները։ Ընկերության միակ բաժնետերը Գագիկ Ծառուկյանի որդին է Նվեր Ծառուկյանը, իսկ տնորենը ԲՀԿ-ական նախկին պատգամավոր Արթուր Դալաքյանը։ Վերջինը Սիվիլնետին ասաց, որ ընտրված փոխադրավարձն առաջիկա 10 տարվա համար է։ Եկուզ նոր ցանկացումը էլ լինի Հայաստանի Հանրապետությունում։ Մեկը դա չի փոխում։ Դալաքյանը վստահեցրեց, որ եթե փոխադրավարձը մնար, նույնն իրենց շարժակազմը շատ կարճ ժամանակից շարքից դուրս կգար։ Մինչդեռ համայնքներում չեն հասկանում, թե ինչպես ու ինչ տրամաբանությամբ են ձևավորվել նոր սակագները։ Այս պայն սպասարկող այս պայն 70-75% նոր տրանսպորտային միջոցներով սպասարկում է, արդեն ինքը կարգավորված սակագներով աշխատում է։ Ու ես ձեզ ասեմ, ուղևորների կողմից շատ մեծ գոհնակցություն կա։ Ալափարծը 6 կիլոմետր է գալի, 200 դրամ, դրամը կարող է քիչ է, կարող է շատ է, կարող է առաջվա 100-ն էր շատ, ոչ մի ձևի հաշվարկ չկա, ուղղակի ներկայացրել են հաստատել։ Յուղերը վեր կան մեր վարչական տարածքի, տարբերությունները շատ մեծ է։ Թանկացումներից դժգոհ ալափարծինները տարբեր բողոքի ակցիաներ են իրականացրել, փողոցներ փակել։ Նման ցույցեր եղել են նաև մարզի այլ համայնքներում, բայց դեռևս հապարդյուն։ Չարենցավանում ևս բնակիչները դժգոհ էին թանկացումներից։ Ակցին ավելի է ժանը, քան ցնել գազելները։ 350 էի տալիս, հիմա 500 եմ տալիս, նույն տրանսպորտից ստիպված տաքսով եմ գնում, նույն փողն այլ, նույն գումարն է, հանգիստ գնում եմ նման։ Ամենքն էլ լավ է, ուղղակի մի քիչ, ես էլ ժամանակավոր ա, ոչինչ կանցնի, քիչնի, չի մնա ասենց։ Ազգությամբ ուկրաինացի եւ 1972-ից Չարենցավանում ապրող Նիկոլայ Իվանյանն ամեն շաբաթ այցելում է մոր գերեզմանին եւ Երևան վերնիսաժում գրքեր վաճառելու։ Նրա խոսքով երկու ուղությունն էլ թանկացել է։ Ինձ զարմացնում է այն, որ տարիներ առաջ նախկին իշխանության ժամանակ տրանսպորտի սակագնի 50 դրամ բարձրացման համար ամբողջ Հայաստանը ոտքի կանգնեց։ Հիմա տրանսպորտի սակագինը աճել է 2 անգամ, ոչ մեկին դա չի հետաքրքրում։ Ինչու՞։ Չարենցավանի մուլտիտրանսպորտի պատասխանատու իսկ ավելի հայտնի դիսպետչեր Հայկ Ավետիսյանը վստահեցրեց, թե փոխվել է ինչպես տրանսպորտի, այնպես էլ երթևեկության որակը։ Կարողանում ենք սպասարկել ոչ մենակ Չարենցավան Երևան երթուղին, այլ կարողանում ենք սպասարկել ամբողջ Չարենցավան համայնքը, ինիկատի ունեմ հարակից գյուղերով։ Հայկ Ավետիսյանի խոսքով ավտոկայանի հարևանությամբ են կայանած մարդատար մեքենաներ, որոնք տաքսու ծառայություն են մատուցում բնակիչներին, այսինքն իրականացնում են իրենց աշխատանքը, սակայն անօրինական առանց հարկեր մուծելու։ Պետք է ամբողջ բնակչությունը դա հասկանա, որ իրենց ամենօրյա օգտվելով իրանք ավելի լավացնում են տրանսպորտի աշխատանքը և դրա հակառակը։ Կոտայքի մարզի նոր տրանսպորտային ցանցի մրցույթում բացի մուլտիտրանսպորտից այլ հայտատու չի եղել։ Բնակիչները կարծում էին, որ պայմաններն այնպես են կազմվել, որպեսզի միայն այս ընկերությունը հնարավորություն ունենա մասնակցել։
Նախարարությունի ցիվիլնետին հայտնեցին, որ ըստ կարգի հայտատու կազմակերպությունը մրցութային հայտին կից փակ ծրարով ներկայացնում է փոխադրավարձի մասին տեղեկություն։ Այս ծրարը բացվում է բացառապես մրցույթի արդյունքներն ամփոփելու ժամանակ։ Քանի որ մրցույթին մասնակցել է միայն Ծառուկյան ընկերությունը, կարգի պահանջների համապատասխան հաղթող ճանաչվելու արդյունքում սահմանվել են հենց մուլտիտրանսպորտի ներկայացրած սահմանաչափերը։